Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Մեր այսօրվա հաղորդումը կուզենայի սկսել մեր անվանի բանաստեղծ Եղիշե Չարենցի խոսքերով։ Իսկ Դրոն Իգդիրսի այդ խմբապետը, որ եղել է հերոս, անվախ տերորիստ։ Հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է Դրաստամատ Կանայանին, լեգենդար Դրոյին։ Մեր հաղորդման հյուրերն են պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, Պաշտպանության նախարարության Դրաստամատ Կանայան մեդալակիր Համլետ Գևորգյանը եւ Խաչատուր Աբովյանի անվան Հայկական պետական մանկավարժական համալսարանի հայոց պատմության ամբիոնի դոցենտ, պատմական գիտությունների թեկնածու Խաչատուր Ստեփանյանը։ Բարի գալուստ, պարոն Հայկ, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Մինչև հաղորդումը շարունակելը, դիտենք Դրոյի կյանքը եւ գործունեությունը ներկայացնող փոքրիկ ակնարկ եւ կվերադառնանք տաղավար։ Դրաստամատ Կանայանը ծնվել է 1884 թվականի մայիսի 31-ին Սուրմալու գավառի Իգդիր քաղաքում։ Ուսանել է Երևանի գիմնազիայում, երիտասարդ տարիքում անդամակցել Դաշնակցությանը։ Առաջին մարտական մկրտությունը ստացել է 1905-ից 6 թվականներին հայ-թաթարական կռիվների ընթացքում։ 1905 թվականին վրիժառու Դրոն ահաբեկել է հայ բնակչության կոտորածների գլխավոր կազմակերպիչ Բաքվի նահանգապետ Նակաշիձեին։ Ապա ակտիվորեն մասնակցել է ինքնապաշտպանական մարտերի կազմակերպմանը Երևանում, Նախիջևանում, Զանգեզուրում, ուր գործել է Նիկոլ Դումանի և Քեռու հրամանատարությամբ։ Առաջին համաշխարհային պատերազմի տարիներին Կովկասյան ռազմաճակատում եղել է Իգդիր Բայազետ Բերկրի Վան ուղղությամբ մարտնչած կամավորական երկրորդ գնդի հրամանատար։ Մարտերից մեկում դարանակալ թշնամու դավադիր գնդակից ծանր վիրավորվել է։ Դրոյի սխրագործությունների մասին տեղեկանալով Թիֆլիսի զինվորական հիվանդանոցում նրան է այցելում Նիկոլայ II-ը, պարգևատրում շքանշանով ու հարցնում, թե որտեղ է սովորել զինվորական արվեստը։ Հեղափոխության մեջ համարձակորեն պատասխանում է Դրոն։ 1915 թվականին Դրոն իր գնդով մտնում է ազատագրված Վան։ 1918 թվականի գարնանը նշանակվել է հայոց բանակային կորպուսի ռազմական կոմիսար։ 1918 թվականի մայիսի 23-ից 27-ը ղեկավարել է Ապարանի ճակատամարտը, որը իրավամբ պետք է համարել Դրոյի ռազմական փառքի գագաթնակետը։ Նրա առաջնորդած հայ մարտիկների հերոսության շնորհիվ ջախջախված թուրքական զորքերը խուճապահար փախել են։ Հայաստանի առաջին հանրապետության օրոք էական դերակատարություն է ունեցել բանակաշինության գործում։ 1918 թվականի դեկտեմբերին հայ-վրացական պատերազմի ժամանակ ղեկավարել է հայկական բանակը, ջախջախել վրացական զորքին, ազատագրել Լոռին։ Դեպի Թիֆլիս հաղթական արշավը կասեցվել է միայն անգլիական դիվանագիտական ճնշման արդյունքում։ 1919-ից 20 թվականներին ղեկավար դերակատարություն է ունեցել Զանգեզուրում և Արցախում մղվող ազատագրական մարտերում։ 1920 թվականին թուրք-հայկական պատերազմի ժամանակ եղել է Սուրմալուի ճակատի հրամանատարը։ Առաջին հանրապետության վերջում եղել է ռազմական նախարար, աչքի ընկել ռուսամետ դիրքորոշմամբ։ 1921-ից 25 թվականներին բնակվել է Մոսկվայում, ապա անցել Եվրոպա։ Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին վճռորոշ դերակատարություն է ունեցել հայ ռազմագերիների փրկության գործում։ Հետագայում գործել է Լիբանանում և Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Մահացել է Բոստոնում 1956 թվականի մարտի 8-ին։ Մահվան մահճում արտասանել է հետևյալ խոսքերը. «Ախ, մեկ էլ էրգիրս տեսնեի»։ 2000 թվականի մայիսի 29-ին հայրենադարձվել է, վերահուղարկավորվել Ապարանի ճակատամարտի հուշահամալիրում։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հիմնել է Դրաստամատ Կանայանի անվան ռազմավարական և ազգային հետազոտությունների ինստիտուտ և Դրաստամատ Կանայան գերատեսչական մեդալ։ Պարոն Գևորգյան, Դրոյի անունը մեր հանրության մեջ տասնամյակներ շարունակ գրեթե հանրահայտ է, միաժամանակ նաև շատ քչերը կլինեն, որ Դրոյին և նրա կերպարը չսիրեն։ Կխնդրեմ բացատրեք, ի վերջո ո՞րն է այդ սիրո կամ ճանաչման գաղտնիքը, ինչով է դա պայմանավորված։ Միանշանակ կարելի ասել, որ սերը, հարգանքը որևէ գործ չի, որևէ անհատի նկատմամբ, անշուշտ պայմանավորված է նրա գործունեությամբ, հայրենիքի, իր ազգի հանդեպ ունեցած ծառայությամբ։ Իր Դրոյի կյանքն ու գործունեությունը սկսած հայ թուրքական 5-6 թվականի ընդհարումներից մինչև իր կյանքի վերջը, դա եղել է նվիրում իր ազգին, իր հայրենիքին։ Բայց պիտի ասեմ, որ Դրոյի կերպարը դեռևս ինչպես հարկն է արժևորված չէ մեր ժողովրդի կողմից։ Երևի թե ժամանակ է պահանջում, որպեսզի Դրոն ամբողջությամբ, իր ողջ էությամբ, իր ողջ արժանիքներով ներկայացվի հանրությանը, մեր հայ ժողովրդին։ Ձեր ասած դիտարկումը նաև կարելի է վերագրել գուցե մեր ազգային ազատագրական պայքարի շատ անվանի գործիչների, այո։ Բայց թույլ տվեք չհամաձայնվել, որ դեռևս արժևորված եւ գնահատված չի։ Այդ դրա վկայությունն է նաև Դրոյի մասին մի շարք աշխատություններ, որոնց հեղինակը դուք եք։ Այստեղ ձեր վերջին շուրջ 1000 էջանոց աշխատությունն է Դրոյի անվամբ Պաշտպանության նախարարության մեդալ, Դրոյի անվան ռազմավարական ինստիտուտ։ Պարոն Ստեփանյան, կուզեի անդրադառնաք 1905-1906 թվականներին հայ-թաթարական կռիվների ընթացքում Դրոյի ունեցած դերակատարությանը, մանավանդ այդ տարիները հիրավի Դրոյի մարտական մկրտության սկիզբն էին։ 1905-6 թվականների հայ-թաթարական բախումների ժամանակ Դրոն երիտասարդ հեղափոխական գործիչ էր եւ լուրջ դերակատարում ունեցավ։ 20 տարեկան էր, չէ՞, կարծեմ։ Մի փոքր ավել, շատ երիտասարդ եւ լուրջ դերակատարություն ունեցավ հատկապես Բաքվի նահանգապետ ազգության վրացի Նակաշիձեի նահաբեկելու գործում։ Նախ ասեմ, որ հայ-թաթարական բախումները հրահրվել էին ցարական իշխանությունների կողմից, որպեսզի Անդրկովկասի ժողովուրդների ուշադրությունը շեղվեին Ռուսաստանում տեղի ունեցող հեղափոխական շարժումներից եւ հրահրելով այդ բախումները հայ ժողովրդին շատ ծանր իրավիճակի առջեւ կանգնեցրեցին ռուսական իշխանությունները եւ թաթարական ամբոխն էլ, մոլեռանդ ամբոխը Անդրկովկասի հայ-թաթարական խառը բնակավայրերում կազմակերպում են հայկական ջարդեր եւ կազմակերպման գործը նախաձեռնել են իշխանությունները Բաքվի նահանգում, կոնկրետ նախաձեռնությունը իրականացնում էր վրացի նահանգապետ Նակաշիձեն եւ երբ որ ավարտեցին բախումները եւ Բաքվի Սեբաստացի Մուրադի գլխավորությամբ կարողացանք լուրջ ինքնապաշտպանական կռիվներ կազմակերպել եւ պաշտպանել հայ բնակչության անվտանգությունը, այնուհետեւ որոշվեց ներողություն Նիկոլ Դումանի ընդհանուր հրամանատարությամբ տեղի ունեցավ ինքնապաշտպանությունը Բաքվի հայ ազգաբնակչության, այնուհետև որոշվեց ահաբեկել Բաքվի հայ բնակչության ջարդերը կազմակերպող ոգեշնչողին Նակաշիձեի եւ Դրոն որպես երիտասարդ հեղափոխական գործիչ Դաշնակցության դեղի մարմինների որոշմամբ իրականացրեց այդ ահաբեկումը եւ դրանով փաստորեն լուծեց։ Մեկ հաղորդման ընթացքում ավելի ճիշտ կլինի ոչ թե ահաբեկել կամ ահաբեկիչ, այլ վրեժ լուծեց։ Ահաբեկել ես դրական իմաստով։ Իհարկե դրական, հայության պարագայում միանշանակ ահաբեկել բառը կամ ահաբեկիչ բառը ունի միայն դրական նշանակություն։ Եվ պետք է ներողություն ավելացնել, որ այդ ժամանակի սերունդը մեծ դեր կատարեց, հեղափոխական սերունդը, Դրոն, Նիկոլ Դումանը, Սեբաստացի Մուրադ եւ շատ ուրիշներ հայ ազգաբնակչության անվտանգությունը ապահովելու գործում։ Ուրեմն պիտի նկատել, որ 1905 թվականին Անդրկովկասում բռնկված ահա այդ ընդհանրումը դա ցեղասպանության փորձ էր կովկասահայության նկատմամբ։ Ցարական իշխանությունների թողտվությամբ վաղորոք զինված եւ պատրաստված թուրք ամբոխը, առաջնորդելով պան-իսլամիստական գաղափարախոսության եւ թուրք առաջնորդների գլխավորությամբ, այո, այդ ժամանակ դեռևս պան-թուրքիստականը չէ, պան-իսլամիզմն էր։ Նրանք նպատակադրվել էին Կովկասը ազատել, մաքրել հայությունից։ Սա փորձ էր կովկասահայության նկատմամբ իրականացնելու ցեղասպանություն, որը լիովին տապալվեց շնորհիվ մեր հերոս ֆիդայիների գլխավորությամբ, առաջին հերթին Նիկոլ Դուման, Սեբաստացի Մուրադ, Քերի, Սեպու եւ երիտասարդ սերնդից Դրոն եւ մյուսները, ահա նրանց առաջնորդությամբ տեղի ունեցած ինքնապաշտպանական մարտերի։ Մեր պատմության ամենահերոսական էջերից մեկը գրվեց այդ ժամանակահատվածում, դա դարբնոց էր, որտեղ թրծվեցին շատերը, որոնք իրենց հերոսաբար դրսևորեցին նաև մայիսյան հերոսամարտերում։ Հենց այդ դարբնոցում Դրոն առաջի իր մկրտությունը ստանալով թրծվեց, որպես մտքի շարունակություն կխնդրեի անդրադառնաք Դրոյի ունեցած ղեկավար դերակատարությանը, կամավորական շարժման եւ իհարկե Ապարանի ճակատամարտում, Ապարանի հերոսամարտում, որը իրոք կարելի է համարել Դրոյի ռազմական գործունեության ինչու՞ չէ թագն ու պսակը։ Կամավորական շարժման սկզբնական շրջանում հանրահայտ փաստ է, որ դարձյալ Կովկասյան ուրեմն փոխարքայության եւ Կովկասյան ռազմաճակատի հրամանատարության թողտվության թույլտվությամբ կազմավորվեց ընդամենը 4 կամավորական զորախմբեր, որոնցից երկրորդ կամավորականի հրամանատարությունը վստահվեց 30-ամյա Դրոյին։ Եւ այն ժամանակ, երբ մարտաշարքերում են բազմաթիվ համբավավոր ֆիդայիներ, ազատագրական պայքարի փողով անցած այնպիսի մարտիկներ, ինչպիսին են, ասենք, Քեռին, Սեպուհը, Մախլուտոն, Սմբատ Բորոյանը եւ այլոք, բայց այնուամենայնիվ վստահվեց ամենաերիտասարդին Դրոյին, դա ինքնին խոսում փաստ է։ Եւ մեր բոլոր կամավորական խմբերը իրենց փայլուն կերպով են դրսեւորել առաջին համաշխարհային պատերազմում, լինելով ռուսա-կովկասյան ռազմաճակատում ռուսական զորքերի առաջապահ ուժը։ Բավական է ասել, որ եղած կամավորական զորախմբերից ամենաշատ պարգևները ստացել են հենց երկրորդ կամավորականի մարտիկները։ Դրանցից 3-ը՝ Դրոն, Մարտիրոսը եւ Յապոնը, 4 անգամ պարգևատրվել են Գեորգյան խաչով։ Այդպես որ Գեորգիևյան խաչը դա ռուսական ցարական բանակում բարձրագույն պարգև էր, մարտական սխրագործությունների համար տրվող։ Մյուս կամավորական խմբերից չկա այդպիսին, որ 3 հոգի լինեն լրիվ Գեորգիևյան։ 3 Գեորգիևյան խաչ ստացողներն են, նաև ռուսական բանակում էլ էին։ 3, 4, 4, 4 բան։ Իսկ ինչ վերաբերում է մայիսյան հերոսամարտերին, ապա պիտի ասվել, որ Դրոյի գործունեության ամենաարժեքավոր էջերը գրվել են հենց 1918 թվականին, երբ ցեղասպանության ահավոր սարսափներն ապրած, իր հայրենիքի մեծագույն մասը կորցրած հայության վերջին բեկորները խմբված մեր հայրենիքի վերջին փոքրիկ հողակտորի վրա Արարատյան աշխարհում գոյապայքար էին մղում։ Այս ժամանակ հայ ժողովրդի ճակատագիրը վճռվում էր ոչ միայն ռազմաճակատում, այլ նաև թիկունքում, Արարատյան աշխարհում։ Հոկտեմբերյան հեղափոխությունից հետո Կովկասյան ռազմաճակատ այլևս գոյություն չուներ։ 720 կիլոմետրանոց ռազմաճակատում, որտեղ նախկինում կենտրոնացված էին ավելի քան 300,000 ռուս զինվորներ, դատարկվեց։ Ռուս զինվորները ընդամենը մեկ քանի շաբաթվա ընթացքում լքեցին այդ ռազմաճակատը եւ կործանման եզրին կանգնած Թուրքիան փրկվեց։ Հրաշքը միայն կարող էր թուրքերին վերջնական ջախջախումից փրկվել, այդ հրաշքը նրանց պարգևեց հոկտեմբերը։ Եւ նոր նոր կազմավորվող հայկական զորամասերը պիտի պաշտպանեին 720 կիլոմետրանոց ռազմաճակատը։ Դրան գումարած թուրքական հրամանատարությունը որոշել էր, որ զուգորդված հարձակողական գործողություն էր ձեռնարկել։ Նրա ռազմավարությունը հետևյալն էր. ռազմաճակատում հարձակման են անցնում կանոնավոր զորամասերը, իսկ թիկունքում բռնկվում է թուրք զինված ամբոխի զինված հարձակումները հայկական բնակավայրերի վրա։ Դրանով նրանք կտրեին թիկունքը ռազմաճակատից, երկրորդ խոչընդոտեին զորահավաքը, իսկ հայկական զորամասերը երկրորդ դիվիզիան Սիլիկյանի գլխավորած կազմավորում էր հենց այստեղ, Արարատյան աշխարհում։ Նրանք հարձակվում էին հայկական բնակավայրերի վրա եւ այդ պայմաններում հայը, որը պետք է զորակոչվեր բանակ, նա չէր զորակոչվում։ Իր ընտանիքի հանուն իր ընտանիքի ապահովության նա պետք է մնար պաշտպաներ իր ընտանիքի անդամներին։ Եվ հենց այդ առումով Աբարանի ճակատամարտը պիտի կարևորենք, Դրոյի դերակատարությունը։ Ռազմաճակատը կազմալուծվում էր, որովհետև ռազմաճակատում կռվող հայ զինվորը, լսելով, որ իր ընտանիքի անդամները անընդհատ ենթարկվում են թուրք հրոսակախմբերի հարձակումներին, նա լքում էր ռազմաճակատը եւ վերադառնում էր իր ընտանիքի, իր հարազատներին պաշտպանելու համար։ Իսկ թուրքերը պետք է շտապեին գրավելու Բաքուն, Բաքվի նավթը։ Գերմանիան մտադրվել էր նոր հարձակում ձեռնարկել եւ օդի ու ջրի նման անհրաժեշտ էր նրանց Բաքվի նավթը։ Իսկ թուրք հրամանատարությունը ահա այդպիսի մարտավարություն ընտրելով նա գտնում էր, որ շատ արագ կարելի է հաղթահարել հայկական զորամասերի հայերի դիմադրությունը եւ հասնել Բաքու ճակատամարտին։ Եւ այստեղ նա կարելի է ասել, որ իր հաշիվների մեջ սխալվեց։ Նախ թիկունքը, որ շատ կարևոր էր, իսկ այդ ժամանակ ազգային խորհուրդը թիկունքը կազմավորելու համար ուղարկեց Արամ Մանուկյանին հատուկ լիազորություններով, եւ ահա Արարատյան աշխարհում էր Դրոն, հայկական բանակային կորպուսի զինվորական կոմիսարը եւ երկրորդ հայկական դիվիզիայի հրամանատար գեներալ Սիլիկյանը։ Ահա նրանք կազմակերպեցին, փայլուն կերպով իրականացրին, հատկապես Դրոյի առաջնորդությամբ մեր հայկական մարտական ուժերը մի քանի շաբաթվա ընթացքում խաղաղեցրեցին թիկունքը եւ բացեցին դեպի ռազմաճակատ տանող ուղիները եւ հնարավորություն ընձեռեցին կազմակերպելու զորահավաք։ շնորհիվ այդ ամենի Արարատյան աշխարհում կազմավորվեց կանոնավոր զորամասեր, որոնք իրենց հաղթական, ուրեմն հաղթականորեն իրեն մարտերը վարեցին Սարդարապատի, Ապարանի եւ Ղարաքիլիսայի ճակատամարտում։ Այստեղ ես կուզեի մի հանգամանքի վրա ուշադրությունը բևեռել։ Վերջերս Թուրքիայում նրանց պրեզիդենտ Էրդողանը շեշտում էր Գալիպոլիի մասին, ուզում էր, որ հենց մայիսի ապրիլի 24-ին տոնեին Գալիպոլիի հաղթանակի օրը։ Բայց պիտի ասել, որ Գալիպոլիի ճակատամարտին կամ Դարդարենյան օպերացիային մասնակցած դիվիզիաներից մի քանիսը, օրինակ, Ապարանի ճակատամարտի 9-րդ դիվիզիան, Սարդարապատի ճակատամարտում կռվող 36-րդ դիվիզիան, դրանք Գալիպոլյան եւ Դարդարենյան դիվիզիաներն էին։ Իսկ Ապարանի ճակատամարտում թուրքական 9-րդ դիվիզիայի հրամանատար Էսադ Փաշան, գեներալ լեյտենանտ Էսադը, Գալիպոլիի ճակատամարտում որպես զորամասի հրամանատար մասնակցել էր հենց այդ ճակատամարտին։ Այնպես որ մեր հայկական զորամասերը հիմնականում գեներալ Սիլիկյանի եւ Դրոյի գլխավորությամբ արժանի ջարդ տվեցին հենց Սերդողանի գովարկած Դարդարենյան եւ Գալիպոլյան դիվիզիաներին։ Եւ արդյունքում ծնվեց մեր Հայաստանի անդրանիկ հանրապետությունը, որը հայ ժողովրդի գոյատևման փրկությունն էր։ Պարոն Ստեփանյան, արդեն խոսք գնաց Հայաստանի առաջին հանրապետության մասին։ Դրոյի դերակատարությունը առաջին հանրապետության բանակաշինության գործում անուրանալի է։ Կխնդրեի ներկայացնեիք հայ-վրացական 18 թվականի հայ-վրացական պատերազմի ընթացքում Դրոյի հրամանատարությամբ գործած բանակի մասին եւ բանակաշինության առաջին հանրապետության ժամանակ նրա գործունեությունը։ Առաջին հանրապետության տարիներին բանակաշինության ասպարեզում Դրոյի ունեցած ավանդ իսկապես անուրանալի եւ հատկապես հայ-վրացական պատերազմին Դրոյի ունեցած դերը դժվար է գերագնահատել։ Նաև այս առումով ես պետք է համաձայնեմ պարոն Գևորգյանին, որ Դրոյի գործը չի արժևորված, եւ հիմա այդ համեմատությունը կանցկացնեմ։ Մենք հաճախ ենք խոսում Գարեգին Նժդեհի, արժանիորեն խոսում ենք դերի մասին, որ եթե Գարեգին Նժդեհը իր հերոսությունը չաներ, Զանգեզուրը դժվար թե մնար խորհրդային Հայաստանի կազմում։ Նույն համեմատությունը պետք է անցկացնել Դրոյի համար, որ եթե չլիներ Դրոն իր համառություն եւ ռազմական ունակությունները, այսօր հարավային Լոռին կմնար Վրաստանի կազմում։ Եւ միայն Դրոյի գործադրած ջանքերի համառության շնորհիվ մղվեց պատերազմ, հայ-վրացական պատերազմ, եւ նրան հաջողվեց ամբողջ հարավային Լոռին ազատել վերացիներից։ Վրացական զորքը տարբեր պատճառաբանություններով զավթել էին հարավային Լոռին, մինչև հասել էին Օձուն եւ ավելի հարավ եւ չէին հեռանում, եւ Հայաստանի նորաստեղծ հանրապետության ներկայացած բոլոր նոտաներին նրանք որևէ ուշադրություն չէին դարձնում եւ միայն Դրոյի նախաձեռնած ռազմական գործողությունների արդյունքում վրացական զորամասերը հեռացվեցին Հայաստանի Հանրապետության տարածքներից եւ ավելին ջախջախիչ պարտություն գելուց հեռացվեցին, եթե չլինեին անգլիացիների միջամտությունները, Դրոն հաղթական երթ կաներ Թիֆլիսի փողոցներում։ Եւ այս առումով պետք է արժևորել, եթե չլիներ Դրոյի համառությունը, իսկապես համառությունը, որովհետեւ կառավարությունը երկմտում էր պատերազմը շարունակել, այո։ Դրոն համառորեն շարունակեց եւ հարավային Լոռին այսօր Հայաստանի Հանրապետության կազմում է եւ դրանում Դրոյի ավանդը անուրանալի է։ Շնորհակալություն։ Այդ ժամանակ Հայաստանի Հանրապետությունը շատ ծանր վիճակում էր։ Երկրում 100 հազարավոր գաղթականներ։ Միայն 18 թվականին տիֆից, սովից, համաճարակից մահացել են մոտավորապես 200 հազար արևմտահայեր։ Այնուամենայնիվ, չնայած այդ ծանր պայմաններին, հնարավոր եղավ հաղթական պատերազմ։ Գլխավորած կիսասովյալ, կիսազինված, բայց մարտական հզոր կամք, ոգի ունեցող զորամասերը փայլուն հաղթանակներ էին տարել շատ լավ զինված վրացական բանակի դեմ։ Սադախլան գրավելուց հետո վրացական զորքը այլևս չէր դիմադրում, հաղթական երթ էր կազմակերպում, ուղղակի անգլիացիները չթողեցին, պարզապես։ Եվ որպես ռազմավար վերցրել է նրանց զրահագնաց, իրեք մեկը ոչնչացրել, իրեք զրահագնաց վերցրել եւ վերցրել գեներալ Ցուլուկոձեի սալոն վագոնը։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ ծանոթանանք Դրաստամ Մատկանյանի որոշ ասույթների եւ կշարունակենք մեր հաղորդումը։ Ով տիրում է Շուշիին, տիրում է նաև Արցախին։ Ես ոչ մեկ ժողովրդի հանդեպ ատելություն չունեմ, բայց վայ այն ազգին, որ կհամարձակվի վատություն անել հայ ժողովրդին։ Նա լինի թուրք, ռուս կամ այլ ազգի, ես զենք պիտի վերցնեմ նրա դեմ։ Դաժան ճակատագիրը մեր քույրերին եւ եղբայրներին սփռել է աշխարհով մեկ։ Արևը մայր չի մտնում հայ մարդու վրա, որովհետեւ հայերը ամեն տեղ են, բոլոր աշխարհամասերում։ Մենք ունենք մեկ կրոն, մեկ լեզու ու մեկ հայրենիք։ Մենք պետք է օգնենք իրար, սիրենք մեր հայրենիքը։ Այժմյան Հայաստանը, որ մոտավորապես 28,000 քառակուսի կիլոմետր է, մեր լայնածավալ հայրենիքի մի սրբազան ու թանկագին կտորն է։ Չպետք է մոռանալ, որ մեր դարավոր թշնամին Թուրքիան է, որը սահմանի վրա կենտրոնացրել է 2 միլիոն զորք եւ ամեն ժամ պատրաստ է ներխուժել Կովկաս։ Իհարկե, առաջին հերթին Հայաստան։ Թուրքերը ուշի ուշով հետևում են կենտրոնական Ռուսաստանի արյունահեղ կռիվներին։ Եթե ռուսները կորցնեն Ստալինգրադը, Թուրքիան կներխուժի Կովկաս։ Կատարվեց հրաշքը, Հայաստանն ամբողջ, մեծով, պստիկով, ոտքի կանգնեց եւ պատվով մեռնելու կամ ազատ ապրելու վճռով կուրծք տվեց թշնամուն։ Որքան հուզիչ դրվագներ ու հերոսական դեպքեր կարելի է նկարագրել այն կռիվներից, որոնց արդյունքը եղավ մայիսի 28 պատմական թվականը։ Սարդարապատի, Ղարաքիլիսայի, Բաշ Ապարանի ճակատամարտերի մեջ իր տարած անօրինակ հաղթանակներով հայ ժողովուրդը տիրացավ ազատ եւ անկախ ապրելու անփոխարինելի բարիքին։ Այդ ճակատամարտերն եղան պատճառ, որ տաճիկները հարկադրվեցին դաշինք կնքել հայերի հետ եւ ճանաչել Հայաստանի անկախությունը։ Հարգանք հայ ժողովրդին, նրա հեղափոխական մարտիկներին ու ղեկավարներին, փառք հայ բանակին եւ նրա անձնվեր զինվորներին ու սպաներին, որոնք գիտցան արհամարհել ամեն դժվարություն եւ կամքով խոյացան մահվան դեմ, մինչեւ արյան վերջի կաթիլը կռվելու վճռականությամբ։ Այդ հերոսների կերտած թվականն է մայիսի 28-ը։ Պարոն Գևորգյան, խնդրում եմ ներկայացրեք Դրաստամատ Կանայանի Դրոյի գործունեությունը երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակաշրջանում։ Գաղտնիք չէ, որ բավականին թյուր կարծիքներ կան, մանավանդ մեր շագերտավոր հարևանների կողմից եւ հայության նկատմամբ բացասաբար տրամադրված այլ ուժերի կողմից, սակայն մինչեւ ձեր հարցը, մինչեւ հարցին ձեր կողմից պատասխանելը կցանկանայի այդ առթիվ Դրոյի խոսքը մեջբերել։ Դրոն ասում էր. «Անակնկալներով հղի այս օրերին մենք չենք կարող մնալ լուռ հանդիսատես եւ թողնել, որ մեր եղբայրներն ու քույրերը արյան ծովի մեջ խեղդվեն։ Լուրջ մտածենք, միջոց գտնենք օգնության հասնելու համար նրանց, քանի որ եղած ճշգրիտ լուրերի համաձայն հրեաների պես վտանգված է եւ հայությունը։ Մենք եկել ենք օգնելու եւ փրկելու հայերին այս արյունոտ պայքարին մեջ։ Ամեն մի փրկված հայ մի պլյուս է մեր տառապած ցեղի համար։ Հոգ չէ, թե ինչ քաղաքական հոսանքի է պատկանում նա, բավական է, որ նա իսկական հայ է»։ Դրոյին շատերն են մեղադրել, հիմա էլ են մեղադրում, որ նա համագործակցել է նացիստական Գերմանիային։ Դրոն ինքը Ռումինիայում էր այդ ժամանակ բնակվում եւ նա արտնաբերող էր։ Բավականի ֆինանսական կարողությունների տեր մարդ էր եւ կարող էր ի հաշիվ իր ֆինանսական կարողությունների մեկնել ցանկացած երկիր եւ իր կյանքը անցկացնել շատ ճոխ, փառահեղ պայմաններում։ Բայց այնուամենայնիվ այդ ժամանակ մեծ վտանգի տակ էր հայությունը։ Գերմանիան շռնդալից հաղթանակներ էր ստանում։ Գրավել էր գրեթե Եվրոպայի մեծ մասը։ Եվրոպայի տարբեր երկրներում ապրում էին մոտավորապես կես միլիոն հայեր։ Ինչ ճակատագիր էր սպասում հայությանը։ Իսկ Գերմանիայի դաշնակից Թուրքիան կաս պատրաստ սպասում էր։ Չէր բացառվում, որ նա ներխուժեր Խորհրդային Միություն, իհարկե առաջին հերթին Հայաստան, այո, իսկ ինչ ճակատագրի էր արժանալու հայ ժողովուրդը։ Կարծում եմ, ցանկացած հայրենասեր մարդ պետք է որ մտածեր այդ մասին։ Եվ ահա դրոն չէր կարող լուռ անտարբեր դիտել եւ իր գործուն մասնակցությունը չցուցաբերեր ի շահ իր ժողովրդի, իր ազգի։ Մանավանդ պատերազմի սկզբնական շրջանում խորհրդային բանակները սարսափելի պարտություն էին կրում։ Եւ հազարավոր հայեր հայտնվել են գերմանական ճամբարներում եւ տարբերության մեջ։ Նրանցից շատերը, ես գրքում բերել եմ բազմաթիվ օրինակներ Ջանքոյի ճամբարում, մյուս ճամբարներում, որտեղ հազարավոր, տասնյակ հազարավոր հայեր էին ոչնչանում։ Ինչ կլիներ գերության մեջ գտնվող հայության վիճակը։ Ահա դրոյի գլխավոր նպատակը, այո, այո, անկասկած, համակենտրոնացման ճամբարում նա պետք է առաջին հերթին մտածեր նախ ինչպես պետք է դիմակայել Թուրքիային, եթե Թուրքիան հանկարծ ներխուժեր խորհրդային Հայաստան։ Եւ մյուսը Եվրոպայի բնակվող հայության ինչ ճակատագիր էր արժանանալու եւ գերության մեջ գտնվող հայերին ինչ ճակատագիր էր արժանանում։ Եւ կան տվյալներ, որ դրոն համագործակցելով նացիստական Գերմանիային գերությունից ազատել է ավելի քան 40,000 մարդկանց, որոնցից շատերի զավակները այսօր էլ ողջ առողջ ապրում են մեր Հայաստանում։ Բացի դրանից նա Գերմանիայի հետ, այդ մասին ես գրքում գրել եմ, համաձայնության էր եկել, եւ եթե Թուրքիան հանկարծ ներխուժեր խորհրդային Հայաստան, ապա Հայաստանը որպես Գերմանիայի դաշնակից պետք է զերծ մնար թուրքական ագրեսիայից, եւ կազմավորվող հայկական լեգիոնը դա պետք է միջուկը հանդիսանար ապագա Հայաստանի բանակին։ Եւ ահա Դրոյի համագործակցության գլխավոր նպատակը հենց այս էր՝ փրկել Հայաստանի Հանրապետությունը, եթե հանկարծ Թուրքիան ներխուժի Հայաստան։ Եւ երկրորդ, գերության մեջ գտնվող տասնյակ հազարավոր հայերի եւ Եվրոպայում բնակվող 100 հազարավոր հայերի փրկությունն էր։ Ահա դա էր, որ հարկադրված Դրոն, որը հայտնի էր իր ռուսամետ տրամադրվածությամբ, հանկարծ հայտնվեց հակառակ բանակում, թեև նա հենց սկզբից էլ չի հավատացել, որ հնարավոր է ռուսներին հաղթել։ Նա միշտ վստահ է եղել, որ Ռուսաստանը, Խորհրդային Միությունը այնուամենայնիվ հաղթելու է։ Եվ ահա հանուն իր ժողովրդի, իր գերության մեջ գտնվող ազգակիցներին նա համագործակցրեց գերմանացիների հետ եւ կարծում եմ դա էլ շատ ազգանվեր գործ էր։ Եվ մյուսը, այդ մասին Իսահակյանը, մյուսներն են նշում, որ Հայաստանում ըստ երևույթին գաղտնի կազմակերպություններ եղել են, որոնք սպասում էին հարմար պահի, որպեսզի ինչ որ գործողություններ անեին ընդդեմ Խորհրդային Միության։ Այ Դրոն զգուշացրել է, որ նման քայլի չդիմեք, եւ նա Հայաստանի ուղարկել հայերի փրկությունն էր։ Միսակ Թորլաքյանին ուղարկել է Հայաստան, եւ հա Միսակ Թորլաքյանի միջոցով նա կարողացել է այն ամենը, ինչ որ ծրագրված էր իրականացնել, դադարեցնել։ Շատ բարի։ Դրոն իսկապես այդ առումով ռուսամետ գործիչ էր։ Խելամիտ, հավատացել պետք էր։ Պարոն Ստեփանյան, Դրոյի կերպարը որքան է ուսանելի եւ դաստիարակիչ մեր նոր սերունդի հայրենիքի երիտասարդ պաշտպանի համար։ Կարծում եմ բավականին ուսանելի է։ Ես ամեն անգամ, երբ նման հարց տրվում է, ես փաստացի օրինակով եմ դա բացատրում։ Եթե կան այդպիսի օրինակներ, ավելի լավ։ Կան, վերջերս 100 լեռնագագաթ լեռնագնացների ակումբով բարձրացել ենք հայկական լեռնաշխարհի հերթական լեռնագագաթներից մեկ եւ ճանապարհին վերադառնալուց հասնում ենք Դրոյի շիրիմի կողքով եւ ուսանողների կողմից ցանկություն եղավ այցելել, այցելություն կազմակերպել Դրոյի շիրիմին եւ ես շատ ուրախացա, այդ ակումբի հիմնական խումբը ուսանողներ են, որ Դրոյի շիրիմի մոտ բոլորը միաբերան երգում էին Դրոյի նվիրված երգ եւ գիտեին Դրոյի մասին շատ բաներ, ճիշտ է, որոշ մանրամասներ ավել ներկայացրեցինք, ուսանողությունը տեղյակ է եւ Դրոյի կերպարը ռազմահայրենասիրական դաստիարակության առումով կարևոր նշանակություն ունի։ Եւ ես դրա համար իսկապես ուրախ եմ, որ մեր երիտասարդությունը գոնե Դրոյին այս իմաստով լավ է ճանաչում, Դրոյին պատկերացնում են որպես իսկական ռազմիկ, լեգենդար հեղափոխական, որից չասեմ սարսափել, բայց որի հանդեպ հարգանք է ունեցել նույնիսկ ամենադաժան Իոսիֆ Ստալինը եւ Դրոյի հանդեպ լուրջ պատկառանք է ունեցել։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ ծանոթանանք Դրոյի Դրաստամատ Կանայանի մասին որոշ կարծիքների եւ վերադառնանք մեր տաղավար։ Հիշենք միշտ, որ եթե այսօր Հայաստանը Հայաստան է, իր ազգային կազմով եւ ազգային պետական կառույցով, հայությունն այդ բանի համար երախտագետ պետք է լինի առավելապես Արամին ու Դրոյին եւ իհարկե Արարատյան աշխարհի հայ ժողովրդին ու գործիչներին։ Սիմոն Վրացյան, ազգային պետական գործիչ։ Երևանի շրջանում իշխանությունը ամուր գտնվում էր Արամ Մանուկյանի ձեռքում, որը համերաշխ գործում էր ժողովրդին ու զորքին ոգեշնչող գեներալ Սիլիկյանի եւ Դրոյի հետ։ Երևանի շրջանի ռազմական ու տնտեսական հզորության կազմակերպման նրանց ակնառու ունակությունը հայերին հնարավորություն տվեց զենքը ձեռքին պահել մի կտոր հողը, միակ քաղաք Երևանը եւ Սուրբ Էջմիածնի վանքը։ Եւ եթե մեր հայերիս հետ հաշվի են նստում այն ժամանակ եւ հաշվի են նստում այժմ, ապա այդ ես վերագրում եմ բացառապես երեք անձանց՝ Արամին, գեներալ Սիլիկյանին, Դրոյին։ Քրիստափոր Արարատյան, ռազմական գործիչ։ Դրոն ի ծնե եւ ի բնե առաջնորդ էր, թե պատերազմի եւ թե խաղաղության ժամանակ։ Շավարժ Միսակյան, հասարակական գործիչ, խմբագիր։ Մի անգամ Բերլինում հանդիպեցինք Դրոյի ջանքերով ազատված հայ ռազմիկների հերթական խմբերից մեկին։ Այդ օրը նա ուտելիք էր բերել նրանց համար։ Ես տեսա, թե ինչպես ուտելիքը նրանց բաժանելուց հետո Դրոն աննկատ հավաքում էր գետնին թափված հացի փշրանքներն ու արագորեն ուտում։ Ինչքան սոված լիներ եւ կարիքի մեջ, միևնույն է, իր վերջին ունեցածը տալիս էր հայ ռազմագերիներին եւ դժբախտության ու կարիքի մեջ հայտնված հայրենակիցներին։ Գայանե Կանայան, Դրոյի կինը։ Որպես ռազմական գործիչ, նաև որպես պետական գործիչ, Դրոն ռազմավարական, ստրատեգիական մտածողություն ունեցող մարդ էր։ Ես կարող եմ բերել մի քանի օրինակներ։ 18 թիվ ամենաճակատագրական պահ։ Ես արդեն ասացի, որ հսկայական ռազմաճակատը կազմալուծվել էր։ Այդ ժամանակ հարց էր, արդյոք մեր նոր-նոր կազմավորվող զորամասերը կարող էին պահել, պաշտպանել այդ հսկայական ռազմաճակատը։ Պահել ռազմաճակատը նշանակում է պահել Արևմտյան Հայաստանը, ազատագրված Հայաստանը։ Ահա այդ հարցը քննարկվում էր ազգային խորհրդում, հայոց ազգային խորհրդում եւ բանակի մեր նոր-նոր կազմավորվող հայկական բանակային կորպուսի հրամանատարության կողմից։ Բոլորը միանշանակ գտել են, որ պետք է պաշտպանել այդ ռազմաճակատը։ Միայն Դրոն է եղել, որ առաջարկել է թողնել այդ ռազմաճակատը, քանի որ եղած ուժերով հնարավոր չի պաշտպանել այդ ռազմաճակատը, եղած ուժերը կենտրոնացնել ավելի փոքր տարածքի վրա, Բասեն Բայազետ գծի վրա եւ ստեղծել պաշտպանության շատ ուժեղ հանգույց, եթե ոչ կկորցնենք ամբողջը, կկորցնենք նաև մասը։ Ահա հետագայում իհարկե Դրոյի ասածը չի անցնում, Անդրանիկի առաջարկություն է անցնում պահել ռազմաճակատը եւ գիտեք, որ Անդրանիկը նշանակում են ռազմաճակատի հրամանատար, բայց դժբախտաբար կատարվում է այն, ինչ որ կանխատեսել էր Դրոն։ Մեր նոր-նոր կազմավորվող զորամասերը չեն կարողանում պաշտպանել Էրզրումի ռազմաճակատը եւ բացվում է դեպի Արևելյան Հայաստան տանող ուղիները։ Մյուսը 1920 թվական Քեմալական Թուրքիան հարձակվում է Հայաստանի վրա եւ հայկական զորքերը Կարսում խայտառակ պարտություն են կրում։ Ինչն է պատճառը, մինչեւ հիմա զարմանալի է, որ 15,000 թվակազմ ունեցող հզոր բերդաքաղաքը, ունենալով 300 հրանոթներ, նույնքան գնդացիրներ, առանց կրակոց արձակելու կամովին հանձնվում է ընդամենը 5 թե 8 հազար թվակազմ ունեցող ոչ այնքան լավ զինված թուրքական մի զորախմբի։ Պիտի ասել, որ բացակայում էր կազմակերպվածությունը Կարսի ռազմաճակատի, մարտնչելու ոգին։ Դա գալիս էր նաև նրանից, որ մայիսյան ահա այդ դեպքերից հետո եւ Հայաստանում բոլշևիկները հեղաշրջում փորձեցին անցկացնել, դրանից հետո հարց առաջացավ Հայաստանը մեկ ընդմիշտ մաքրել թուրք բնակչությունից, քանի որ թուրք բնակչությունը պարբերաբար զինված ապստամբություն էր բարձրացնում Հայաստանը հայացնել, այո, մաքրել Հայաստանը։ Եվ Դրոն այդ ժամանակ առաջարկեց, որ իհարկե դա այդ գործը դրա ջերմեռանդ պաշտպանը միշտ եղել է Դրոն, որ Հայաստանը մաքրեին, բայց առաջարկեց, որպեսզի թուրքական բնակավայր, թուրքաբնակ բնակավայրերի Վետի Բասար, Ղամարլու, մյուս շրջանները այդ մաքրման գործողություններին մասնակցեն ոչ թե կանոնավոր զորամասերը, այլ հատուկ նշանակությամբ զորամասերը, որովհետև զորամասերը կտրվեն թալանի, կբարոյալքվեն եւ դա կկորցնի իր մարտական որակները։ Իրականում սասունցի Եվ ահա այդպես էլ եղավ։ Դրոն կարողացավ ընդամենը 2000 զինվորներով եւ 1000 աշխարհազորայինով ջախջախել թուրքական 10,000-անոց դիվիզիան։ Եւ եթե Դրոն հանկարծ պարտվեր Սուրմալուի ճակատամարտում, իսկ Մարգարայի եւ Կարակալի կամուրջներով հաշված րոպեների ընթացքում նրանք կարող են անցնել Արարատյան դաշտ եւ Երևան եւ վերջ, վերջ Հայաստան այլևս գոյություն չուներ։ Այստեղ Երևան եկավ Դրոյի այդ ռազմավարական մտածողությունը։ Այո, կանոնավոր զորամասեր չպետք է մասնակցեին այդ գործողություններին։ Պետք է մասնակցեին հատուկ նշանակությամբ զորամասեր, իսկ Հայաստանը մաքրելը այդ հուշ կարևոր էր, բայց ինչ զորամասերով։ Այ եթե լսեին Դրոյին, իրավիճակը բոլորին այլ կլիներ։ Մենք խայտառակ այդ պարտություն չէինք կրի։ Ռուբենը սասունցիներով ահագին մաքրեց։ Դա հենց Ռուբենի առաջարկությունն էր Հայաստանը մաքրելու, բայց նա օգտագործեց կանոնավոր զորամասերին եւ արդյունքում տեսեք ինչ ստացվեց։ Երբ Վրացյանը ինչ է կրում, երբ գնում են Կարսի ճակատ, ասում է հանդիպեցինք Ռուբենին Երևանի փողոցներում, ասեց ցտեսություն Էրզրումում։ Նախ պետք է Կարսի հարցը մեր ստացվում է, որ մեր հրամանատարությունը այդքան էլ տեղյակ չէ։ Հույսերով էին լցված այն ժամանակ։ Այո, այո, որևէ մեկի մտքում չէր անցնում, որ գուցե անհիմն հույսերով, բայց բոլոր դեպքերում թուրքական բանակը կարող է հաղթել Հայաստանի կանոնավոր բանակին, մանավանդ Կարսի հանձնումից առաջ այդ Զարիղամիշ Էրզոբանի Կարսի ճակատամարտում մեր 16 հազարանոց բանակը խայտառակ պարտություն է կրել 5 հազարանոց թուրքական բանակին։ Սիլիկյանն է գլխավորել։ մեր հայկական բանակը։ Սիլիկյանը, որ իրեն փայլուն դրսևորեց 1918 թվականին մայիսյան հերոսամարտերում, իր շտաբը գտնվել է Ալեքսանդրապոլում եւ ռացիաների ռադիոյի միջոցով ճակատամարտ է ղեկավարում։ Իսկ գեներալ Նազարբեկյանը ընդհանրապես չերևում։ Փոխարենը պետք է նշել, որ Դրոն իր վարած կռիվների եւ մարտերի Այո, ինքը առաջի շարքերում էր, ավարտում էր հաղթանակով, որովհետեւ ինքը առաջի շարքերում էր, զինվորների կողքին։ Կարսի ճակատամարտում էր, մինչեւ Կարսի հանձնումը։ Եթե մենք ունենայինք նման վճռականությամբ հրամանատար եւ ճիշտ ժամանակին նրանք կարողանային իրենց անձնական օրինակով առաջնորդել հայկական զորքին, իհարկե իրավիճակը բոլորովին այլ կլիներ։ Իսկ Դրոյի կենսագրությունը, երբ փոքրինչ ծանոթանաք, միանշանակորեն տեսնեք, որ բազմաթիվ կռիվներում հենց Դրոն ինքն է առաջնորդել իր զորքերին։ Այսինքն առաջնորդը պիտի առաջնորդի նաև օրինակելի կերպար լինի իր անձնական անձնազոհությամբ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա մեր հաղորդումը նվիրված էր լեգենդար Դրոյին։ Հաջորդ հաղորդմանը կներկայացնենք Սեբաստացի Մուրադին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։